Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ օտարերկրացի 29-ամյա մի տղամարդ Telegram հավելվածի միջոցով ապօրինի ձեռք բերում և իրացնում է թմրամիջոցներ։ Քրեական ոստիկանները փետրվարի 20-ին իրացրին տեղեկությունը։ Ժամը 11:55-ին Երևանի Թամանցիների փողոցի հարակից հատվածում նրանք ձերբակալեցին տղամարդուն և տեղափոխեցին համայնքային ոստիկանության Շենգավիթի բաժին։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեց սև ժապավենով 23 փաթեթ, ընդհանուր ավելի քան 56 գրամ քաշով։ Ըստ տղամարդու, փաթեթներում մեթամֆետամին էր, որը ձեռք էր բերել Telegram հավելվածի միջոցով տարբեր վայրերում տեղադրելով իրացնելու նպատակով։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակում կատարված քննչական գործողության արդյունքում տարբեր թաքստոցներում հայտնաբերվեց օտարերկրացու տեղադրած ևս 33 փաթեթ։ Հայտնաբերվածի ընդհանուր քաշն ավելի քան 87 գրամ էր։ Տղամարդը կալանավորվել է, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում։ Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։